ձայնի, պատկերի, հիմնավորումների ու մտքի թրիչքի շնորհիվ իրականությունը հեռուստաէկրանից հաճախ տեսնում ենք այնպիսին, ինչպիսին որ կա։ Տեսական պարապմունքներ, գործնական աշխատանքներ, հմտությունների բացահայտում ու զարգացում, հենց դրանում է Գյումրու մեդիա հաղորդավարական և լրագրողական ստուդիայի առաքելությունը։ Ստուդիան ծառայում է իր նպատակին, ապացույցը երկրորդ սերնդի ձեռքբերումներն են։ Վեցամսյա դասընթացներն ավարտել են, հիմա ավարտական վկայականները ստանալու պահն է։ Ուսումնառության ընթացքում մենք ոչ միայն այնպիսի հմտություններ ենք ձեռք բերել, որոնք անհրաժեշտ են հաղորդավարին կամ լրագրողին, այլ նաև այնպիսի հմտություններ, որոնք կյանքի տարբեր բնագավառներում պետք կլինեն։ Անկեղծ զրույց ու անցած 6 ամսվա ամփոփում, ով որտեղ է անցել աշխատանքի ու որքանով են կիրառելի մեդիա դպրոցում ձեռք բերած հմտությունները, պատասխանները միանշանակ են. 6 ամսում ապահովվել է այնպիսի կրթություն, որը հնարավոր չէր ստանալ բարձրագույն որևէ կրթական հաստատությունում։ Մենք այսօր մեր երկրորդ սերնդին Գյումրու, երկրորդ սերնդին ճանապարհ ենք դնում և հույս ունենք, որ այն ժամանակահատվածը, որ միասին անցկացրել ենք, կարողանա դառնալ լավագույն գրավականը, լավագույն հիմքը, որպեսզի մենք հետագայում ձեզ տեսնենք արդեն որպես գործընկերներ։ Կարևոր չէ, թե որ լրատվամիջոցում կլինեք դուք, կարևորն այն է, որ ինչ որ մեծ կամ փոքր շրջապատում մենք հպարտորենք ասենք, որ մեր գործընկերն է։ Հավատացեք, դա ինձ համար շատ պատասխանատու է ու ինձ համար շատ հպարտանալու առիթ։ Շատ հետաքրքիր բացահայտում էր, որ նախորդ մեդիա սաներից որոշները մի քայլ էսպես առաջ են գնացել իրենց նախնական սենց պաշտոնից, էսպես ասեմ, ու ինձ համար դա շատ ոգևորող ու հաճելի էր, որ մարդիկ իրենց տեղում չեն մնում, այլ փորձում են մի քայլ առաջանալ։ Ավարտական վկայականները հանձնվեցին հասցեատերերին, պահը պատասխանատու է թե սաների, թե դասավանդող մասնագետների համար կատարված մեծ աշխատանքի արդյունքը տեսանելի է։ 6 ամսյա դասընթացների ընթացքում ամենաթանկ ձեռքբերումը դա ընկերությունն էր։ Ինչպես եվ կյանքում, ընկերությունը դա միակ կամուրջն է, որը ուղղորդում է մարդուն դեպի բարձունքներ։ Երբ որ լրագրողի պրակտիկա ես անցնում, մի տեսակ հետաքրքիր գործ է, շփվում ես հասարակության տարբեր շերտերի հետ ու հետո հեշտ է լինում կյանք մտնելը։ Ուզում եմ ասել, որ բացի մեդիայից մեզ այլ բան եք տվել կյանքում՝ տեղ ունենալու, ներկայանալի լինելու, էթիկայով հասարակությանը հարի լինելու, ինչ-որ բան, որը չեն տալիս երևի ոչ մի տեղ։ Այդ 6 ամիսների ընթացքում իրոք շատ-շատ բան եմ սովորել, որը վստահ եմ հետագայում ինձ օգնելու է ավելի կայանալու այս ոլորտում։ Մեդիանումի ուրույն աշխարհ էր, որի գաղտնիքները, որի փակ դռները բացվեց հենց բանալիով մեդիա հաղորդավարական և լրագրողական ստուդիայում սովորելուց հետո։ Գյումրու մեդիա հաղորդավարական և լրագրողական ստուդիայում հիմա հայտերի ընդունման ժամանակն է։ Այն երիտասարդները, որոնք երազում են հայտնվել հեռուստատեսության ու ռադիոյի ոլորտում, բացառիկ հնարավորություն ունեն մասնակցել ու դասընթացներին։ Վկայականների հանձնմանը նաև երրորդ սերնդի դասընթացի դիմորդներն են ներկա։ Քույրս օգնեց, որպեսզի ընտրություն կայացնեմ և կամ դասընթացների, որպեսզի դառնամ լավ հաղորդավարուհի։ Մանկուց միշտ երազել եմ լրագրող դառնամ ու իմաց այս դպրոցի մասին, մեդիա դպրոցի մասին ու մանկուց երազել էի, որոշեցի, որ գամ էստեղ ու սովորեմ։ Իմացել եմ, որ լավ էստեղ, մասնագետներ շատ կան ու կհասնեմ երազանքիս։ Դիմորդներին ոգեշնչում ու հեռուստարադիո ոլորտում հայտնվելու հույս է ներշնչում մեդիա հաղորդավարական և լրագրողական ստուդիայի սաների աշխատանքային հաջողված փորձը։ Ողջույն FM 106 և 6 հաճախականությամբ ռադիոյի եթերում հայաստանությունը։ Հրաչը կամ ինչպես իրեն հիմա ճանաչում են ու կնդիրները, DJ Հարին ստուդիայի սաներից է, ցուցաբերելով գերազանց առաջադիմություն, մասնագետները աշխատեցին նրա հետ, բացահայտեցին հաղորդավարական ձիրքն ու հնարավորություն ընձեռեցին դառնալ ճանաչելի ու սիրված ու կնդիրների կողմից։ Մասնակցելով մեդիա դպրոցի 6 ամսյա դասընթացներին, ձեռք բերեցինք մեդիա ոլորտին բնորոշ բոլոր գաղտնիքները, ու ով ուներ այդ տաղանդը կարող էր մեծ ձգտման ու փորձի աշխատանքի օգնությամբ հայտնվել այս ոլորտում։ Մեդիա դպրոցի սաներից մեկն էլ ստանձնել է ցայք հեռուստաընկերության լրատվական բաժնի եթերի թողարկիչի և համակարգչային օպերատորի աշխատանքը, աշխատասիրություն ավելիին հասնելու ձգտում, հենց այս հատկանիշների շնորհիվ Շուշան նորեցոր ավելի է հմտանում։ Շրջապատված եմ շատ լրագրողներով, գիտում մարդ անձնավորություններով, որոնցից շատ մեծ գիտելիքներ եմ նաև ձեռք բերում, նաև հմտություններս են ավելի շատ անում։
Ցայք հեռուստաընկերության հյուրերին ու պատվիրատուներին էլ դիմավորում է Նելին։ Նա մեդիա դպրոցի երկրորդ սերնդի ներկայացուցիչներից է։ Երազանքը եւ նպատակը հաղորդավար դառնալն է, սակայն մինչեւ հաղորդավար դառնալը պետք է ճանապարհ անցնել, որոշակի դժվարություններ հաղթահարել, փորձ ձեռք բերել, հետագայում խելացի եւ գրագետ խոսք ունեցող հաղորդավար դառնալու համար։ Մեդիա հաղորդավարական եւ լրագրողական ստուդիայի սաներից շատերն էլ տարբեր ոլորտներում են հաստատվել։ Առողջ սերնդափոխության համար անհրաժեշտ են փորձառու մասնագետներ, իսկ փորձի ապահովողը մեդիա դպրոցն է։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։